Խնդրեմ, Տիկին Ղազարյան։ Շնորհակալ եմ։ Պարոն Կիրակոսյան, ձեր խոսքում էլ նշեցիք, որ այսօր ինչ կատարվում է Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների հետ, այսինքն նրանք բռնի տեղահանվում են Լեռնային Ղարաբաղից եւ արդեն այս առավոտվա դրույցով 65036 անձ արդեն Հայաստանի Հանրապետություն է տեղափոխվել։ Ես կցանկանայի ավելի մանրամասն ներկայացնել, արդյոք ամբողջությամբ այս process-ը միջազգային քրեական դատարանի իրավազորության ներքո է, թե ոչ։ Իրականում այո, կարծում եմ, որ դա իրավազորության տակ ընկնում է, որովհետև խոսքը գնում է այս դեպքում մարդկայնության դեմ ցանցագործության տարատեսակի մասին, այսինքն բռնի տեղահանում կամ զանգվածային տեղահանումներ, որը կանոնդրությամբ նախատեսված ցանցատեսակ է, ցանցագործության տեսակ է եւ կա նաեւ նմանատիպ նախադեպ միջազգային քրեական դատանի կողմից իրավազորությունը ճանաչել, երբ որ ոչ անդամ պետության օրինակ տարածքից եթե համառենք դեպի այլ անդամակցող պետության տարածք, այսինքն քրեական դատային չանդամակցող պետության տարածք տեղի ունենում, այսպես ասած, զանգվածային արտահան տեղահանում, բռնի տեղահանում, զանգվածային բռնի տեղահանումը, խոսքը վերաբերում է Միանմարի եւ Բանգլադեշի դեպքին, երբ որ խոսքը Միանմարից Ռոհինջայի ժողովրդի տեղահանումը դեպի Բանգլադեշ, Միանմարը անդամ պետություն չէր միջազգային քրեական դատանի, սակայն օրինակ Բանգլադեշը անդամակցում է միջազգային քրեական դատանի եւ այս պարագայում դատանը այս նմանատիպ զանգվածային տեղահանումների դեպքում ճանաչեց իրավազորությունը, որովհետեւ հանցագործության մի տարը կատարվել էր նաեւ անդամ պետության տարածքում։ Սա կարծում կարևոր հանգամանք է եւ սա այո, իրավազորության տակ է։ Արձագանք ունեք, Տիկին Ղազարյան։ Այո, շնորհակալ եմ շատ։ Ես նաեւ ուզում էի եւ ես եւ մեր հայրենակիցները, ովքեր հիմա հետևում են մեզ, հասկանանք, թե երբ որ մենք ազգային ժողովով վավերացնենք Ռոմի կանոնադրությունը, ապա ինչքան ժամանակ հետո մենք հնարավորություն կունենանք հայց ներկայացնենք դատարան։ Քանի որ խոսում ենք մենք արդեն իսկ տեղի ունեցող հանցագործության մասին, այսինքն ընթացքի մեջ գտնվող, կարելի ասել, գործողության մասին եւ կանոնադրությամբ վավերացվելուց հետո, բայց բնականաբար ասացի, որ վավերացվելու դեպքում կանոնդրությունը ուժի մեջ է մտնում, այսինքն Հայաստանի Հանրապետությունը դառնալու ամբողջական անդամ երկիր ծանոթվելուց հետո վավերացման մասին 60 օր վերանալուց հետո, բայց քանի որ նախագծով նաև նախատեսվում է դատանի իրավազորության հետադարձ ճանաչումը 12-րդ հոդվածի 3-րդ մասի իման վրա, ապա հենց ծանոթման պայից կսկսի գործել հետ կանոնը, այսինքն հետադարձը կսկսի գործել սկսած 21 թվականի մայիսի 10-ից, որը կներառի նաև այսօրվա կատարվող իրադարձությունները դատանի իրավազորության ներքո։ Այսինքն այդ իրավազորության ճանաչման ուժով անմիջապես կսկսի գործել։ Շնորհակալություն, պարոն Ասլանյան, խնդրեմ։